Բարև սիրելիներս, այս տեսանյութում ուզում եմ ցույց տալ մեր մի քանի օրերը, թե ինչպես են անցնում մեր առօրյան ընտանիքով։ Տեսանյութում կան կադրեր հինգշաբթի, ուրբաթ և նաև շաբաթ և կիրակի օրերից։ Հինգշաբթի առավոտյան ամեն ինչ սկսվեց անկողնու փոխելուց։ Որոշեցի, որ փոխեմ անկողնինը։ Ինչպես միշտ երեխան քնած էր և ես սկսեցի գործ անել, արթնացավ։ Բայց ոչինչ, ես 1 ժամ կտրամադրեմ իրեն նորից քնացնելու և հենց սկսեմ գործ անել, միանգամից նորից կարթնանա։ Գրկախառնություն, համբույրներ։ Սկզբում նորից կանեմ երեխայիս գործերը, վիտամինները, կփոխեմ ու կանցնենք մի փոքր խաղալու։ Մեր անկողինը պատրաստ է, բացեցի պատուհանը, փոխեցի երեխայիս անկողինը, խաղում ենք քարտերով, ինքը շատ է սիրում այդ քարտերը, տեսեք թե ինչքան հարթուկ ունեմ անելու, բայց հոգ չէ։ Քանի որ եղանակը լավն էր, որոշեցինք, որ դուրս գանք մի փոքր զբոսանքի երեխայի և Շան հետ միասին։ Զբոսնում ենք եգիպտացորենի դաշտում։ Մի քիչ դժվար էր, բայց շատ լավ ժամանակ անցկացրեցինք։ Ճուտիկն էլ շատ լավ հոգնեց այսօրը։ Տուն եկանք թե չէ, փոքրիկս միանգամից քնեց, իսկ ես որոշեցի, որ պատրաստեմ գազարով աղցան, որտեղ գնում է գազար, թթվասեր, սխտոր, համեմունքներ։ Շատ համեղ աղցան է։ Միևնույն ժամանակ շատ հեշտ։ Քանի որ օրը հինգշաբթի է և 2 շաբաթը մեկ մեզ մոտ անպայման ուրբաթ օրերը գալիս է առավոտյան աղբատար մեքենան, միշտ մաքրում եմ սառնարանը, հանում եմ ժամկետն անցած կամ եթե կա փչացած ուտելիքները, որպեսզի ամեն ինչ դեն նետենք։ Եվ այսպես տեսնում ենք ինչ կա սառնարանում, ինչ պակաս կա, չկա, ինձ էլ օգնում է իմ օգնականը։ Քանի ես այստեղ մաքրում եմ սառնարանը, ինքը հասցնում է հյուրասենյակում չարություն անել և շուռ էր տվել ամբողջ միլայի կերը։ Պահա գալիս, որ փոքրս ուզում է, որ իրան միայն գրկեմ, չեմ կարող անգամ ձեռքիցս դնել դրա համար ստիպված մի ձեռքով իրան եմ գրկում, մյուս ձեռքով աշխատում եմ։ Այստեղ սառնարանը կիսատ թողեցի և որոշեցի ճաշը պատրաստեմ։ Անցնում ենք սառնարանին, հենց հոգնում եմ, դնում եմ երեխայիս նորից գետնին, բայց 1 վայրկյան չանցած ինքը ուզում է նորից ես իրան գրկեմ։ Այստեղ անգամ հասցնում եմ իր հետ գրքով խաղալ։
դուրս են գալիս մեր այգի ման գալու, արդեն տան այգին է սա։ Արմենս հոգնեց, նստեց, որ հանգստանա։ Քանի դեռ չենք հավաքե, մի քիչ կճոճորվի։ Ես գիտեմ, որ շատ մայրիկներ չեն թողում իրենց երեխաները խաղան ջրափոսերում կամ ջրի հետ, իմ մոտ դա ոչ մի խնդիր, իրան դա հաճույք է պատճառում, ուրախություն, ես էլ ուրախ եմ, որ իմ փոքրիկն ուրախանում է։ Հետո կմաքրվենք ջրից։ Գրեք մեկնաբանություններում դուք թույլ եք տալիս ձեր երեխան կամ թույլ եք տվել ձեր երեխան խաղա ջրափոսերում։ Եվ ես ու ամուսինս գնում ենք խանութ գնումների, շատ քիչ։ Փորձել եմ նկարեմ գեղեցիկ մայրամուտը, բայց իրականում հեռախոսը ցույց չի տալիս այն, ինչ որ պատկերված էր երկնքում, ավելի գեղեցիկ էր։ Եկել ենք Billa Plus սուպերմարկետ, մեր սիրելի սուպերմարկետներից մեկը, որտեղ այստեղ ամեն ինչ կգտնես։ Արդեն տուն ենք հետ գնում և փորձում եմ նկարել լուսինը, այնքան մեծ էր ու դեղին գույնի, ոնց որ արև լիներ, բայց ամբողջ պատկերը չի երևում, ինչ որ իրականում։ Հիմա ցույց կտամ, թե ինչ ենք առել Billa Plus-ից, կոլա, արևածաղիկ, երեխային մի փոքր բան, պաղպաղակ և այս կարալյոկը ինչ եք կարծում, խեղդող է, թե ոչ, գրեք մեկնաբանություններում։ Կարալյոկին տվել էինք 3 եվրո մի քանի ցենտ։ Այստեղ երեխաս հոգին է ուտում Միլայի, առանց Միլայի կյանք չունի, շատ է սիրում շանը մեր։
երեկո է եւ փոքրս Պոլի Փայտով է որոշել խաղալ։ Ինքը տեսնում եք հետևում իր ինչքան շատ խաղալիքներ ունի, բայց չի սիրում իր խաղալիքներով խաղալ։ Երևի 1 րոպե կամ 2 րոպե, երբ որ նոր խաղալիք լինի, բայց կխաղա այսպիսի Պոլի Փայտով կամ ավելով, կամ Միլայի խաղալիքներին է ձգտում։ Մենք էլ թողնում ենք։ Այստեղ Միլան փոշ ու շորն է վերցրել։ Տեսեք, ես վերցնում եմ Միլայի մոտից եւ ոնց ես իր ընկերոջ մոտից վերցրեցի, պետքա տամ, չեմ կարող չտալ։ Ես տալիս եմ, ինքը էլի տալիս է Միլային, փոքրս։ Տեսեք, թե ոնց է հետս կռվում, որ Միլայի մոտից վերցնում եմ, բայց ինքն էլ փոշմանեց, էլ չտվեց Միլային, որոշեց, որ տնի ուրիշ տեղ։ Ով է հիշում, որ մեզ էլ փոքր ժամանակ անպայման մաստիկա քսելուց հետո այսպես դնում են եւ գետինը փայլացնում էին։ Իմ մանկության ժամանակվա խաղերից մեկը։ Երեկոյան զբոսանքի ենք դուրս եկել։ Եվ հիմա մեզ մոտ գիշերվա խաղերի ժամն է։ Մի փոքր կխաղանք ու նոր կգնանք քնելու։ Նոր օր, հիմա քաղաքում ենք արդեն եւ գնում ենք շուկա։ Տեսնենք, թե ինչ կարող ենք գնել շուկայից, հենց կոնկրետ բան չունենք գնելու եւ դրա հետ մեկտեղ կնկարեմ ձեզ եւ ցույց կտամ այստեղի շուկան։ Շուկան լինում է միայն 2 օր շաբաթվա մեջ, 5 շաբթի եւ շաբաթ օրերին։ Ուշ ենք եկել եւ այստեղ շատ մարդիկ հավաքել են իրենց ապրանքները եւ գնացել են տուն։ Դրա համար ոչ ամեն ինչ կարող եմ նկարել։ Արդեն կանգառում ենք, սպասում ենք մեր երթուղայինին, որպեսզի գնանք տուն։ Այստեղ տեսեք գրվում է ժամը, րոպեները, թե երբ է որ ավտոբուսը գալու։ Եվ լավ էր փոքր քնած էր այս պահին։ Ամբողջ ընթացքում փոքրս քնած էր։ Մեր ավտոբուսը կգա 0 րոպեից, այսինքն հենց հիմա եկավ մեր ավտոբուսը, որը որ պետք է նստեինք։ Վճարը 2 եվրո 60 ցենտ, գրեք մեկնաբանություններում թանկ է արդյոք թե ոչ։ Օր շաբաթ, սա իմ նախաճաշն է։ Լաքս, վարունգ, սալատ, ավոկադո ու բրինձի թերթիկ է սա։ Շատ համեղ էր։ Շաբաթ օրը առավոտյան դուրս ենք եկել զբոսանքի, ամուսինս տանն էր։ Սա էլ մոռիցն է մեր հարևանի շունը, ամեն անգամ երբ Միլայի հետ դուրս են գալիս, այսպես աչ ու ձախ է վազում, աչ ու ձախ, այնքան հավեսն է, ոնց որ մուլտիկ լինի։
տաք էր, փոքրիկ հոսում, բայց տեսեք արդեն ջուր չկա, ցամաքել է, չգիտենք ինչու, առաջին անգամ ենք տեսնում, որ ջուրը չկա, մեզ մոտ այսօր շաբաթ օրը ասել էին, որ լինելու է օդային տագնապ, անգամ հեռախոսներին մեր մոտ ազդանշանը հնչում, մի քանի անգամ եղավ այդ տագնապը օդային, Հայաստանում կա այսպիսի բաունձի պեչենիներ, գնել էին 3 եվրո 29 ցենտ, ամուսինս գնացել էր խանութ ազիական և ես խնդրեցի մեկ հատ բերեր բուլդակի կծու պաներային լապշան և տեսեք ինքը քանի տեսակի փլաֆիկներ կամ արագ պատրաստվող փլավներ բերել, սա իր սիրելի ֆիրման է, չինական խանութում ծախսեց 25 եվրո, սա շոտ համով ալոեի հյութ է, ելակի համով և իմ սիրելի կծու բուլդակի պաներային համով, բայց ինքը շատ կծու է, իսկ ֆիրման ասում է, որ սա դեռ ամենացածր կծությունն ունի, բուլդակն ուտելուց խորհուրդ չեմ տալիս ստուգել կալորիան, ես առաջին անգամ լցրեցի ամբողջ սոուսը, ուտել լինում էր, բայց շատ կծու էր, բայց ինչ խոսք շատ համեղ էր, առանց հյութի հնարավոր չէ, առանց ջրի կամ հյութի, այստեղ փոքր ես ցերեկային քնից նոր է արթնացել, բարկած տեղից չի կախ, Baby. Կիրակի առավոտյան նորից դուրս եկանք ման գալու, չնայած նրան, որ անձրև է, բայց անձրևը նաև տրամադրություն է ստեղծում ռոմանտիկայի։ Տուն եկանք և տանը կար կաղամ չինական և որոշեցի պատրաստել կրաբովի աղցան։ Մեջը բոլորիս հայտնի կաղամն է գնում, եգիպտացորենը, կրաբի փայտիկները, ես լցրեցի շատ սմետան և քիչ մայոնեզ, երեկոյան նորից նույնպես գնում ենք զբոսանքի, շատ ենք սիրում դուրս գալ և զբոսնել։
ընթացան շատ արագ, բայց լիքը սիրով, խաղով ու փոքրիկ պահերով։ Երբեմն թվում է, թե ոչինչ չես հասցնում, բայց հենց այս պարզ բաներն են, որ հիշվում են երկար։ Ահա այսպիսին էին մեր վերջին օրերը, մի քիչ խաղ, մի քիչ շուկա, մի քիչ մաքրություն, շուկա անգամ գնացինք։ Եթե ձեզ դուր եկավ, մի մոռացեք լայք դնել եւ բաժանորդագրվեք իմ ալիքին։ Դա մեծ աջակցություն կլինի ինձ եւ իմ նոր սկսված գործի համար։ Շնորհակալ եմ, որ այս վիդեոն դիտեցիք մինչև վերջ։ Կհանդիպենք հաջորդ վլոգում։